Ես ճիշտ ասած կփորձեմ հնարավորինս ավելի մարդկային լեզվով ներկայացնել, ինչ կատարվեց այս վերջին տարիների ընթացքում, ինչու այսպես ստացվեց, որովհետև շատ տարբեր հարցադրումներ կան, միֆեր կան, տարբեր պատկերացումներ կան, գնահատականներ կան, ես կարծում եմ, որ ամենակարևորը հասկանալ իսկական այն ճշմարտությունը, որի արդյունքում մենք այսպիսի ծանր հետևանք ունեցանք։ Շատ կարճ ներկայացնեմ, դուք բոլորս էլ գիտենք, թե Արցախի խնդիրը վաղուց կար, խորհրդային միության ժամանակ, երբ որ սկսվեց այդ պերեստրոյկան, ազատությունը բերեց նաև արցախցիների այդ որոշման, այսպես ասած, օրդկումը, որը օբյեկտիվորեն ավարտվել է պատերազմը, որովհետև տարածքը, հողը, վեճը միշտ լուծվում է պատերազմով։ Աղաշխարհային պատմության ընթացքում երբևիցե միջազգային փաստաթղթերով, ինչ-որ սեղանի շուրջ, ինչ-որ ձևակերպներով, եթե պատերազմ չկա, հող չես ստանում։ Եվ այդ առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, Արցախյան պատերազմի ժամանակ հայկական կողմը փառավոր հաղթանակ տարավ, այդ հաղթանակը հիմք հանդիսացավ, որպեսզի դիվանագիտական հարթակում մենք կարողանայինք ամրագրել մեր հաջողությունը։ 94-95 թվականներից հետո, երկար, այսպես ասած, փնտրտուկներից հետո դիվանագիտական դաշտում, ի վերջո 2000-ական թվականներին հայկական դիվանագիտությունը հաջողվեց ի վերջո 2007-ին Մադրիդում հաստատել մի բանաձև, տարածք կարգավիճակի դիմաց բանաձև, որը ենթադրում էր հետևյալ կոմպրոմիսը հայերի և ադրբեջանցիների միջև. Լեռնային Ղարաբաղը լղիմը ստանում էր ինքնորոշման իրավունք հանրաքվեի միջոցով, մնացած տարածքները հանձնվում էին Ադրբեջանին։ Սա միջազգային պրակտիկայում շատ տրամաբանական բանաձև էր, բոլոր այսպես ասած տարբեր տիպի կոնֆլիկտներում այդ բանաձևն է կիրառվում, և ես կարծում եմ, որ Հայաստանի հայկական դիվանագիտության համար դա ամենամեծ հաջողությունն էր։ Մենք անընդհատ սովոր ենք նշել, որ թուրքական դիվանագիտությունը ուժեղ է, հայկականը թույլ է, բայց իրականում մենք կարող ենք ասել, որ համաշխարհային պրակտիկայում բացառիկ հաջողություն ունեցանք 2000-ական թվականներին, բացառիկ հաջողություն, որը մինչև հիմա մենք չենք գնահատել, որտեղ նույնպես ենք կրկնում, մեր մոտ միֆեր կան, այդ միֆերը խանգարում են մեր ժողովրդին մեր իսկ հաջողությունը արձանագրել, որտեղ համաշխարհային պրակտիկայում նման տիպի ծանր վեճերի ժամանակ մենակ Կոսովոյին էր հաջողվել և Ղարաբաղին էր հաջողվել, որպեսզի մենք այդպեսի դրական արդյունք արձանագրենք։ Օրինակ մյուս կոնֆլիկտների շուրջ, ասենք Վեստերստրա, Աբխազիան, բան, միջազգային հանրությունը չէր ճանաչում։ Սա նույնիսկ ընդ մեծ հաջողություն էր։ Եվ մեծ հաջողության արդյունքում Ադրբեջանը ստիպած ստորագրեց այդ փաստաթուղթը, բայց գործնականում ինքը խուսափում էր այդ բանաձևով աշխատել։ Իսկ ֆորմալ իմաստով ադրբեջանցիները ճանաչում էին ստիպած միջազգային հանրության ճշմարտ արդյունքում համաձայնվում էին այդ բանաձևի հետ, բայց պրակտիկ կյանքում չէին փորձում էին այսպես ասած խուսափել։ Ավելին, փորձեցին 2016 թվականի ապրիլին հոգտիկ պատերազմի արդյունքում փոխել այդ բանաձևը, բայց իրենց չհաջողվեց դա։ Չհաջողվեց և վերջնականապես արդեն ընկալում եղավ այն, որ Ադրբեջանը պետք է ընտրություն կատարի, միջազգային հանրությունը հստակ ասում է, լղիմը, այդ լղիմի տարածքը հանրակրթեի ճանապարհով իրավունք ունի ինքնորոշվելու Ադրբեջանից դուրս, մնացած տարածքները հանձնում են քեզ։ Ի վերջո Ալիևը 2016-2017 թվականներին փաստացի խոստովանում էր, որ կուլիսներում իր վրա մեծ ճնշում կա միջազգային հանրության կողմից։ Ընդ որում, այդ միջազգային հանրությունը, որ ասում ենք, մենք դա հիմնականում Արևմուտք Ռուսաստանն են, որը հայկական դիվանագիտությունը հաջողվել էր և Արևմուտքին և Ռուսաստանին այնպիսի ընդհանուր հայտարարի բերել, որ նրանք այդ երկու հիմնական կենտրոնները համակերպած ճնշում էին գործում, որպեսզի Ադրբեջանը համակերպի այդ բանաձևի հետ։ Ինչ կատարվեց 2018 թվականից հետո? Մեծագույն ողբերգություն, որովհետև մարդկանց խաբելով, հասկանալի պատճառով Հայաստանը պատերալ երկիր չէր, Հայաստանի ներքին կյանքում բազմաթիվ վատ ավանդույթներ կային, կեղծված ներ, օլիգարխիայի համակարգ, փալան և այլն, մարդկանց դժգոհության, այսպես ասած, օգտագործելով մարդկանց դժգոհությունը, մի խումբ մարդիկ փողոցից եկան իշխանության, որոնք ոչ մի պատկերացում չունեին ոչ դիվանագիտական պրակտիկայից, ոչ այլ խնդիրներից,
Եվ ըստ էության այդ մարտիկ հայտնվեցին միջազգային հայտնի կենտրոնի կողմից ուշադրության մոտ եւ այդ հայտնի կենտրոնը օգտագործելով այս մարտկանց անփորձությունը փորձեց, այսպես ասած, այս խնդիրը լուծել իր օկուտ իրեն։ Ինչ է դա նշանակում, որովհետեւ մենք բոլորս հասկանանք, դա ինչ ստացվեց։ Այս մարտկանց ասում են, որ դուք դեմոկրատիայի փառոստ եք, որ դուք առաջին անգամ կարացել եք ժողովրդի մեջ ժողովրդի կամք ներկայացնել գալ իշխանության, որ դուք, չգիտեմ, դեմոկրատիայի փառոստ եք, բաստիոն եք եւ այլն, պատկերացրեք գեղացի անգրագետ մարդիկ, որոնք հայտնվում են ասպարեզում, մեկ էլ հայտնի, չգիտեմ, Մակրոնը կամ չգիտեմ Բայդենը կամ իր Բայդենի տեղականը սկսում են այդ մարդկանց գովել։ Պատկերացնեք այդ մարդկանց հոգեվիճակը։ Այդ մարդկանց այդ հոգեվիճակը ելնելով, այս մարդիկ սկսեցին ուղղակիորեն տորպեդավորել բանակցային պրոցեսը։ Ուղղակիորեն կազմակերպում էին բանակցային պրոցեսը։ Ի վնաս Հայաստանի, որտեղ բանակցային պրոցեսում կար կոնսենսուս միջազգային համայնության կողմից, որ այդ կոմպրոմիսային բանաձևը պետք է աշխատի։ Լղիմը դուրս է գալու Ադրբեջանի կազմից, մնացած տարածքները հանձնում են Ադրբեջանին։ Այդ կոնսենսուսը բանակցային պրոցեսում այս մարտիկ հետևողականորեն քանդեցին, բայց քանդում էին ռազմահայրենասիրական կեղծ պաթոսով։ Արցախը Հայաստանն է, վերջ։ Հայտարարում են, որ պետք է Արցախը մտնի բանակցային պրոցեսի մեջ, պետք է Հայաստանը դուրս գա այդ պրոցեսից։ Ինչ որ ձևակերպումներ էին տալիս, արտակուս գեղեցիկ անգրագետ մարդկանց վրա միգուցե դա ազդում էր, բայց բոլոր լուրջ ժողովրդները հասկանում են, որ այս մարտիկ նպատակ են դրել կազմակերպել բանակցային պրոցեսը, որը հիմք կհանդիսանար պատերազմական գործողության համար, որտեղ ապրիլյան պատերազմը Ադրբեջանի դատապարտվեց միջազգային համայնության կողմից եւ Ադրբեջանը կորուստ ունեցավ դիվանագիտական հարտակում։ Եվ երկրորդ անգամ այս մարտկանց նվերը Ադրբեջանին ուղղակի զարմանալի էր եւ ցավոք սրտի եմ ասում, այս պրոցեսը կազմակերպելով բանակցային պրոցեսը հիմք տվեց Ադրբեջանի նոր ագրեսիայի համար։ Ադրբեջանը օգտվելով այս մարտկանց այսպիսի պահվածքի արդյունքում, պատերազմի արդյունքում կարելի ասել մեծ հաջողություն արձանագրեց։ Մեծ հաջողություն արձանագրեց, բայց ինքը կարող էր ամբողջական Արցախը գրավել, եթե չլիներ Ռուսաստանի միջամտությունը, որը նոյեմբերի 9-ին 2020 թվականին Մոսկվայի ջանքերի արդյունքում ըստ էության կանգնեցվեց այդ պատերազմը, յուրօրինակ լղիմը կիսվեց երկու մասի, եթե ավելի ժողովրդական լեզվով ասենք, Թուրքիա եւ Ռուսաստան միջև նախին լղիմը կիսվեց երկու մասի, ռուսական եւ թուրքական, այսպես ասած, մասերի։ Սա նոյեմբերի 9-ի համաձայնագրի, այսպես ասած, արդյունքն էր։ Սա մեր պատմության արդյունքն էր։ Սա Հայաստանի իշխանությունների անփառունակ քաղաքականության արդյունքն էր։ Սա ուղղակի ուզում եմ արձանագրել։ Հիմա նոյեմբերի 9-ի համաձայնագրի մասին շատ է խոսվում, որ բանը այդ կապիտուլյացիան, իհարկե ինքը շատ բացական էր այն իմաստով, որ մեր պատմության արձանագրում էր։ Բայց նույնիսկ մեր պատմությունը, որ արձանագրվեց, ի վերջո Մոսկվայի ջանքերի շնորհիվ ամբողջովին մենք Արցախը չկորցրեցինք։ Արցախի մի մասը մնաց եւ այնտեղ ապրում էր 100 հազարից ավել մարդ։ Եվ շանս կար, որ այդ 100 հազար մարդը շահունակեր եւ մենք հետագայում հետագայում Հայաստանի ուժեղացման արդյունքում այդ մի մասը կարողանայինք ի վերջո ուժեղացնել, վերականգնել, մանավանդ որ կար արդեն միջազգային համայնության կողմից ընդունված մադրիդյան սկզբունքները, որը մեծ հաշվ չէր, մինչև հիմա էլ ի վերջո այդ մադրիդյան սկզբունքները դեռ մնացել են բարձրաթղթի տակ, եւ Ադրբեջանը հասկանալով այդ վտանգը փորձում է լուծարել Մինսկի խումբը հենց դրա պատճառով։ Այսինքն նոյեմբերի 9-ի համաձայնագիրը այն հիմքն էր, որով պետք է Հայաստանը կարողանար այդ ժամանակը շահել, ուժեղանալ, հզորանալ, հետագայում արդեն փորձեր լուծել Մինսկի խմբի շրջանակներ այդ մադրիդյան սկզբունքների հիման վրա, լղիմը կարողանար ազատագրել։ Բայց ինչ կատարվեց դրանից հետո։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը իր արմատյան գործընկերների հետ միասին, իսկ արմուտքի համար արմուտքը դժգոհ էր նոյեմբերի 9-ի համաձայնագիրը։ Ինչի՞, որովհետև լղիմը բաժանված էր Թուրքիա եւ Ռուսաստանի միջև, եւ Ռուսաստանը ստացել էր իրավունք այնտեղ զորք մցնելու։ Սա լուրջ սպառնալիք էր արմուտքի համար։ Արմուտքը արդեն այդ ժամանակ մեծ հակամարտության մեջ էր Ռուսաստանի հետ։ Եվ ինչ որն էր արմուտքի նպատակը, փորձել ամեն ինչ անել, որ Ռուսաստանի զորքերը դուրս բերվեն։ Ինչպես դուրս բերվի։ Միակ տարբերակը, որ դուրս բերվի, պետք է լիներ հետևյալ տարբերակը. չկա հայ, ուրեմն դրա կարիքը չլինի Ռուսաստանի զորքերի, կարիքը Ադրբեջանի տարածքում չլինի։
ինչպես ամեն որ հայերը չեն այնտեղ։ Հայերը ապրում են այնտեղ, քանի կա Ղարաբաղյան բանակ։ Ղարաբաղյան բանակը դա երաշխիքներ հայերի ամուսնության, բոլորս էլ դա հասկանում ենք։ Ռուսական խաղապահ ուժերը, որ մտել էին Ղարաբաղ, ունեն մեկ մանդատ։ Իրենք, այսպես ասած, կարիդորային հանդիսանում, այսինքն բաժանել դից էին հանդիսանում Ղարաբաղյան բանակի եւ ադրբեջանական բանակի միջեւ։ Սա էլ իրենց մանդատը, ուրիշ մանդատ այդ մարտիկ չեն ունեցել։ Սա մենք բոլորս պետք է հասկանանք։ Ուրեմն արմուտքի հուշելով Նիկոլ Փաշինյանը 2022 թվականի գարնանը հայտարարեց, որ ինքը համաձայն է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը մի փոքր իջեցնել։ Սա գեղեցիկ ձևակերպմամբ ինքը ասում է, որ ինքը պատրաստ է, որ Ադրբեջանը, բան Լեռնային Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում որպես ավտոնոմիայի մաս։ Եթե ինքը դա է ակնարկում, եւ ի վերջո 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ինքը պաշտոնապես ըստ էության հաստատեց, որ Հայաստանը ճանաչում է Արցախը Ադրբեջանի մաս։ Դա ֆունդամենտալ հարված էր նոյեմբերի 9-ի համաձայնագրի համար։ Ինչի՞։ Որտեղ նոյեմբերի 9-ի համաձայնագրում չկար, որ Լեռնային Ղարաբաղը պետք է մնա Ադրբեջանի մաս։ Եթե Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը անորոշ էր, նշանակում է Լեռնային Ղարաբաղը կարող է ունենալ պաշտպանության բանակ։ Եթե պաշտպանության բանակ կարող է ունենալ, դա նշանակում է այդ տեղի հայությունը կգտնվար այնտեղ։ Սա շատ կարևոր խնդիր է։ Նիկոլ Փաշինյանի որոշումը ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս, դա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղի բանակը դարձնել անօրինական տերորիստական կառույց, որտեղ եթե դու ճանաչում ես, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի մաս, հասկանալու ես, որ այդ պայմաններում Արցախը չի կարող ունենալ բանակ, որտեղ աշխարհի ոչ մի երկրում սեփական բանակ չի կարող ունենալ, ասենք մի ռեգիոն, եթե ինքը ռեգիոն ճանաչում է, որ ինքը երկրի մաս է, հա, ցես ձևակերպենք։ Սա կանխամտածված որոշում էր արմենիական կենտրոնների կողմից, որպեսզի Նիկոլ Փաշինյանի ձեռքերով փուլային վերացնել Ղարաբաղի խնդիրը, վերացնել, որպեսզի Ղարաբաղի խնդիրը վերանա ռուսական ներկայությունը, վերանա տարածաշրջանում, եւ հետագայում էլ արդեն Հայաստանից էլ վերանա, եւ ընդհանրապես Ռուսաստանը, այսպես ասած, պարտվի տարածաշրջան։ Սա արևմուտք Ռուսաստան գլոբալ պատերազմի փոքր դրսևորումն էր մեր տարածաշրջանում, որը իրականացվել Նիկոլ Փաշինյանի ձեռքերով։ Դուք գիտեք, արդեն հոկտեմբերի 6-ից հետո Ադրբեջանը ստացավ լեգիտիմ իրավունք արդեն փակել Լաչինի միջանցքը, որտեղ Լաչինի միջանցքը ինքը չէր կարող փակել նոյեմբերի 9-ի համաձայնագրով։ Բայց երբ որ Ադրբեջանը, Նիկոլ Փաշինյանը ճանաչում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է, ավտոմատ հարց է առաջանում, եթե Ադրբեջանի մաս է, ինչի Ադրբեջանը չի կարող վերահսկել Լաչինի միջանցքը։ Առաջացավ հակասություն, եւ Ադրբեջանը սկսեց արդեն ռուսների հետ վիճել, որ ես իրանք ունենա փակել, որտեղ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է, եւ Ալիևը բոլոր բաներում, միջազգային բոլոր հարցակցում, այդպես Մոսկվային ասում են, հեսեք Նիկոլ Փաշինյանի որոշումը, որ Արցախը մնում է Ադրբեջանի կազմում, դա նշանակում է, որ Արցախում պետք է չլինի պաշտպանության բանակ, դա նշանակում է, որ Լաչինի միջանցքը ես պետք է վերահսկեմ։ Սա ֆունդամենտալ հարված էր Արցախի համար, եւ ի վերջո այդ հոկտեմբերի 6-ի որոշումը արդեն կանխորոշել էր մնացած Ղարաբաղի ճակատագիրը։ Սա արդեն բոլորը հասկանում են, այլ ցավոք սրտի հայ հասարակության մի զգալի մաս չէր հասկանում։ Հայաստանում 22 թվականի գարնանը փորձեց դիմադրության շարժում սկսվեց, բայց դիմադրության շարժումը հաջողության չհասավ, ցավոք սրտի եմ ասում, չհասավ։ Այստեղ նաև միգուցե լավ աշխատանք չտարվեց հասարակության հետ, ամբողջովին չբացատրեցին, թե հասարակության թե ինչ կնշանակի, եթե դիմադրության շարժումը հաջողության չհասնի, եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության։ Մարդիկ չէին հասկանում մինչև վերջ։ Մարդիկ, որ չեն հասկանում, մարդկանց պետք է բացատրեն, ոչ թե պետք է ասել, որ չգիտեմ, մարդիկ վատն են, չգիտեմ, անգրագետ են։ Անգրագետ մարդ չկա, մարդուն պետք է բացատրել հասարակ մարդուն, որպեսզի հասարակ մարդը իր շահը հասկանա, ինչի մասին է խոսքը։ Հիմա շատերը մտածում են, որ այ հիմա վերջապես Արցախի խնդրից մենք ազատվեցինք, հիմա հանգիստ կարանք ապրենք։ Ես այդ մարդկանց դիմում եմ, ապակի ուղիղ ասում եմ, հարգելի քաղաքացիներ, եթե դուք մտածում եք, որ Արցախի հարցը փակելով մենք հանգիստ կապրենք, ճիշտ հակառակը, Արցախի հարցը փակելով բացվելու է Հայաստանի, իսկ ավելի շուտ արևմտյան Ադրբեջանի հարցը, ինչը Ադրբեջանը նախապատրաստում է արդեն ձեզ համար։ Սա Արցախը միշտ, այսպես ասած, վահանի դեր է կատարել Հայաստանի համար։ Ես ավելի փիլիսոփայական ձևակերպում տամ։ Միշտ Ադրբեջանում եւ Հայաստանում կան ծայրահեղական ուժեր, չէ՞, հայերը ասում են, որ պետք է Բաքու, Բանոկ մեծ Հայաստան լինի, Ադրբեջանում ասում են, պետք է մեծ Ադրբեջան։ Դա տրամաբանական է, բոլոր ժողովրդի մեջ դա կա։ Պատմությունը, որպեսի ծայրահեղական ուժերին չեզոքացնի, միշտ ինչ-որ բերում է կոմպրոմիսի։ Տեսեք Թուրքիայի եւ Հունաստանի կոնֆլիկտը
հին բանը, այսպես ասած Կիպրոսի խնդիրը ֆունդամենտալ լուծեց, այսինքն Կիպրոսում երբ որ եթե հունի ժողովրդը տեսնում որ Կիպրոսում ինքը այսքանում չի կարող մասնի, պարզ է որ ինքը չի ասի որ Բիզանդիայի հողերը պետք է վերադարձնեն, կամ եթե թուրքը տեսնում է որ ինքը մյուս Կիպրոսը չի կարող վերցնի, պարզ է որ Հունաստանից տարածքներ չի կարող վերցնի։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, եթե լիներ Լեռնային Ղարաբաղի երկրորդ հանրապետություն, եւ Ադրբեջանում եւ Հայաստանում արդեն այն ուժերը, որոնք մտածում են որ մեկը կարա Երևանը գրավի, մյուսը կարա Բաքուն գրավի, այդ ուժերը կդառնան լուսանցքային, որտեղ կարային հասկանում են որ եթե Ղարաբաղում հազիվ կոմպրոմիս ենք հասել, բնականաբար ուրիշ պահանջներ չեն կարա ունենալ, բայց եթե դու Ղարաբաղը կորցնում ես, դու փաստորեն թևեր ես տալիս Ադրբեջանի այն շրջանակներին, ովքեր որ երազում են որ Երևանը պետք է լինի ադրբեջանական քաղաք, դա շատ տրամաբանական է, ինչպես որ մենք 94-95 թվականին որ հաղթում էինք, մենք արդեն մտածում էինք որ Բաքուն պետք է կան չայ խմենք կամ թեյ խմենք, սա տրամաբանական է։ Եվ մենք հիմա կանգնացենք լրջագույն սպառնալիքի առաջ, որովհետև եթե մենք լեգիտիմ արդեն ամբողջական Արցախը փակենք արդեն քաղաքական իմաստով, բոլոր ամբողջական, այսինքն լույս համաձայնում լույսարկի Մինսկի խումբը համաձայնում է որ արդեն պետք է արցախցիները վերադարձ չլինի եւ այլն եւ այլն, հա, դա նշանակում է որ Ադրբեջանը փակելով է դա բանը, էջը, ինքը նոր էջ է բացելու Հայաստանի համար։ Հայտարարել է, որ պետք է ադրբեջանցիները վերադառնան Հայաստան։ Հայտարարել է, որ այդ օկուպացիա համար հսկայական գումարներ, նույնիսկ Էրդողանը արդեն ինքը հուշել է, որ ադրբեջանցիներին, որ հենց այս էջը փակվի, արդեն Հայաստանին պետք է հսկայական դնեն կոնտրիբուցիաներ առաջ բերեք, որպեսզի ադրբ Հայաստանը չկարողանալ այդ գումարները տալ, իրան կարելի ասել տանել միջազգային դատարան եւ չգիտեմ տարբեր տիպի զիջումներ կողնա, չգիտեմ, սկսած բանի Զանգեզուրի Միջանցքից այսպես կոչված մինչև Սյունիքի վերցնելը։ Սա ես ուղղակի ասում եմ այն մարդկանց համար, ովքեր որ մտածում են որ այ հիմա մենք Արցախի հարցը փակեցինք, հանգիստ կարանք ապրենք Ադրբեջանը, չի լրու այդպիսի բան, չի լրու, որտեղ մենք հիմա Արցախին այս տիպի քաղաքացիական արցունքում մենք հսկայական թևեր ենք տվել ծայրահեղական շրջանակային Ադրբեջանին, որոնք երազում են արդեն Երևանը գրավելու համար։ Սա ես ասում եմ ձեզ իգիտություն, որ դուք իմանաք, ես մենք միշտ իմ ընկերներից զուշացել էինք, ասում էինք որ Արցախի արցունքը պետքա sense դնել, պետքա ռացիոնալ լինել, չի կարելի ծայրահեղ բաներ ասել, որ Արցախը Հայաստանն է, չի կարելի ասել որ մենք պետք է ոչ թե բանի երկրորդ հանրապետություն ստացենք, այլ միացնենք Հայաստանին։ Այդ պրիմիտիվ ծայրահեղու ծայրահեղությունները միշտ խանգարել են Հայաստանի հայ ժողովրդի պատկերացումների համար, բայց անգից մի կողմ թողնենք, հիմա մենք ասել ենք մի հատ անգունդի առաջ, որտեղ կամ կամի խնդիրա դրած, դրած է Հայաստանի լինել չմնելու հարցը։ Ստեղ բնական հարց առաջ գալիս, իսկ արցախցիների խնդիրը ինչ հնարավոր լուծել, եւ արդյոք հնարավոր է դա լուծել։ Ես ասեմ մի շարք բարդություններ, բայց միաժամանակ նաեւ ասեմ, որ կա որոշակի հույսեր։ Բարդությունները ինչի մեջ է, ուրեմն ես պատերազմի արդյունքում տարածաշրջանում փոխվեց ամբողջ աշխարհական կոնֆիգուրացիան։ Թուրքիան մտավ տարածաշրջան, Թուրքիան Շուշի հրճակագիր կնքեց Ադրբեջան, դա նշանակում է որ կնքեց ռազմական աշինք փաստացի, ինչպես որ Հայաստանը Ռուսաստանի հետ ուներ, դա նշանակում է որ եթե դու Ադրբեջանը բանը պատերազմից հետ Թուրքիան ավտոմատ կարա մտնի կոդեմ, այսինքն դա լուրջ արդենս ասած փոխելա իրավիճակը, մինչև այդպիսի բան չկար, սա շատ կարևոր խնդիր է որ մենք հասկանանք։ Երկրորդը, Ադրբեջանը հասկանալի է որ ինքը այլևս երբևից է չի համաձայնվելու որևէ բան, որ անդեղ հայերը գնան անդեղ եւ ինչ-որ այլ ինչ-որ իրավունքներով փորձեն բան։ Սա շատ ծանր է, սա առանց պատերազմի, գլոբալ մեծ պատերազմի Արցախի հարցը հետո չի լուծվել, դա միանշանակ եմ ասում։ Բայց եւ իրանք ամեն ինչ ամենը որ այնտեղ լսնեն ադրբեջանցիներով, եւ իրանք ունեն ծրագիր, մինչեւ 26 թվականի վերջ, մինչեւ 140,000 ադրբեջանցի լսնեն Արցախ, որպեսզի վերջնականապես լուծեն այս խնդիրը։ Սա ես ուղղակի ասում եմ այն մարդկանց, ովքեր որ մտածում են թե ինչ կարելի է անել։ Տարբերակներ կան, ես չեմ ուզել տարբերակների, այսպես ասած հրապարակային ձևակերպներ տամ թե ինչպես կարելի է այս խնդիրը լուծել, բայց մի բան կարող եմ ասել հետևյալը։ Մենք ունենք մի շատ կարևոր փաստաթուղթ Մինսկի խմբի մադրիդյան սկզբունքները, դեռ ուժի մեջ են, դա ոչ մեկ չի լուծարկել, այդ լուծարկել այդ խնդիրը, այսինքն Մինսկի խմբի սաղ այդ որոշումները, բաները կան եւ դրանք դեռ թարմ են, եւ քանի դեռ կան, արցախցիները ունեն վերադարձի իրավունք, այլ խնդիրը որ այդ վերադարձը որպես դա լինի, պետքա աշխարհակահական կենտրոնները պետքա ընդհանուր հայտարարի դան, որպեսզի այդ խնդիրը լուծի, եթե դեմ ընդհանուր հայտարարի չկան, հաստատ դա չի լուծում, դա բարդությունը սրա մեջ է, բայց մենք այդ էջը պետքա միշտ բաց թողնենք, որպեսզի այդ բաց թողնելու էջով ինչ որ մի պատմական շանսի ժամանակ մենք պետք է կարողանանք կյանքի կոչենք։ Ես հիմա չեմ ուզում տարբեր
տարբեր, այսպես ասել, տարբերակներ առաջարկել էին, չէ՞, որտեղ կա հրապարակային թեմա չի, սկսած այլ խնդրի, որ ասենք, օրինակ, նույն արցախցիները կարող են ընդունել այլ քաղաքացիների կարգավիճակով, և այսպես ասած այլ քաղաքացիների կարգավիճակով կարող են պաշտպանության իրավունք ստանալ Ադրբեջանում, այսպես Լեռնային Ղարաբաղում, բայց դա առանձին հարց է, սա հիմա քննարկման թեմա չի, որտեղ դրա մեջ օրինակ շահագրված կարող են շատ լուրջ երկրներ, բայց մի բան կարող եմ ասել հետևյալը, որ Ալիևը անհանգստացած է, որ այդ արցախցիների իրավունքը կա, և ինքը փորձում է այդ իրավունքը չեզոքացնել, և չեզոքացնելու համար ինքը պետք է լուծարի Մինսկի խումբը, պետք է իրավական որոշակի բարիերներ դնի, այսպես ասած, ապագա Հայաստանի հետ բանակցային գործընթացի մեջ, որին Նիկոլ Փաշինյանը համակերպվում է և համաձայնա, ասեմ ձեզ, որ ինքը իր մի խնդիր ունի, Լեռնային Ղարաբաղը արագ փակի, բայց հանգած Հայաստանի խնդիր չբացվի, բայց ինքը արդեն հասկացել է, որ ինքը ծուղակի մեջ է հայտնվել, արդեն նոր Ադրբեջանը ստեղծան այդ ծուղակից օգտվելով իր գործընկերների հետ նոր էջեր են փորձում բացել, և զգալով այդ իրավիճակը ինքը խուճապի մեջ է հայտնվել, բայց այդ խուճապից արդեն ինքը դուրս գալու հնարավորություն չունի, այս վիճակից դուրս գալու համար Հայաստանում անհրաժեշտ է ամբողջական իշխանապահություն, դրա դիտակցության համար պետք է որ իշխանության գան ռացիոնալ ուժեր, ոչ թե տեղավոր պատկերացումներով մարդիկ, որոնք կան ասում են, սա գնալու է, չգիտեմ, Բաքուն գրավել է, այդ պրիմիտիվիզմը միշտ խանգարել է, և այդ ցածր որակի այսպես է հայրենասիրությունը իրականում հայրենասիրությունից հետ ոչ մի կապ չունի, որտեղ այդ պրիմիտիվ կենացային հայրենասիրությունները սովորաբար խաշի սեղանի ծնկում չեն անցնում, բայց գործնական կյանքում ոչ մի օգուտ չեն տալիս, ոչ մի անգամ ոչ մի օգուտ չեն տվել, պետք է ռացիոնալ իսկապես ժամանակակից պատկերացումներով ազգային պրոյեկտ պետք է ունենալ, այդ ազգային պրոյեկտը կյանքի փոխել, փուլ առ փուլ հասնել այդ նպատակին, բայց առաջին խնդիրը դրա համար պետք է ա դիվանագիտական ոլորտում Արցախի հարցը բաց թողնել, բաց մնալ, որ հանգարճ չփակվի դա, երկրորդը արագորեն ուժեղացնել Հայաստանը տնտեսապես, ռազմապես, քաղաքական իմաստով, կոնսոլիդացնել հասարակությունը, հասարակությունը պարակտված է մի սարսափելի մակարդակի, խայտառակ դեպրեսիայով քարոշյա մեքենա է աշխատում Հայաստանում, ֆինանսավորումը 10 միլիոնավոր դոլարներով պետական լրատվամիջոցներով քարոզում են հակապետական հակահայկական մի խայտառակ մակարդակի քարոզագնում, որը ասենք ասեմ, այս քարոզը ես հիմա որ տեսնում եմ, թե ինչ է տակարում աշխարհով մեկ, ես հիմա հասկանում եմ, թե այս մարդիկ ընդհանրապես ուղղակի այն աստիճանի լկտություն, որ Գեբելսը ասում էր, ինչքան սուտ ասես, այնքան ճշմարիտ մարդկանց կարելի է համոզել դրա մեջ, և այդ սուտը առաջ բերեց այն մարդիկ գալիս են, ասում են, ես գալիս եմ խաղաղության, բերում եմ պատերազմ, նույն Զելենսկի օրինակը բերենք, ինքը երբ որ 19 թվականին ընտրվում էր Ուկրաինայի նախագահ, ինքը խաղաղության աղավնի կարգավիճակում էր, Պարաշենկոն պատերազմի, ինքը խաղաղության աղավնի էր, ուրեմն Պարաշենկոյի ժամանակ, չգիտեմ, միգուցե մի քանի հազար մարդ զոհվեց, կամ միգուցե 10-15 հազար մարդ զոհվեց Ուկրաինայից, խաղաղության աղավնու կառավարման ժամանակ կես միլիոն ուկրաինացի զոհվել, կես միլիոն ուկրաինացի զոհվել, այդ մարդ եկել է խաղաղության կարգախոսով, դուք հասկանում եք, այդ մարդ եկել է դեմոկրատիայի կարգախոսով, փակեց բոլոր ընդդիմադիր շրջանակներին, բոլոր փակեց բոլոր լրատվամիջոցները Ուկրաինայում, հիմա ուղղափար եկեղեցին է փակում, և այդ ամբողջ աշխարհը տիրում է այդ գաղափարը, ասեմ ձեզ, մարդկանց փաթեթավորում են գեղեցիկ ձևով, խաղաղություն բերում են պատերազմ, ասում են կբերեն կարդալություն, բերում են ամենը ստոր մակարդակի պլանավոլիգարխիկ համակարգ, ես մի օրինակ բերեմ, մինչև 2018 թվականի գները և այսօրվա գները Հայաստանում, չգիտեմ, եթե դուք մարդիկ համատում եք, թե ինչա, ասում են աշխատավարձները ես քան է բարձրացել, բայց գները բարձրացել են սարսափելի քանակի, այն գները, որ հիմա Հայաստանում կա, աստղաբաշական բնույթի է կրում, ուղղակի աներևակայելի, Հայաստանի այսօրվա տնտեսական, սոցիալական գները կարելի է համատել եվրոպական երկրների գների հետ, բարձր գույնի մասով այն մարդիկ, որոնք Եվրոպա հաճախ են գնում, կարող են հասնել իմ ասածը, և սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ այս տիպի մտնոլորդով, այս տիպի մակարդակով, այս տիպի պրիմիտիվ կառավարման համակարգով Հայաստանը ապագա չունի, Հայաստանում իսկապես պետք է նոր ազգային էլիտա, իսկապես պետք է նոր ազգային պրոյեկտ, իսկապես նոր քաղաքական համակարգի փոփոխություն, տնտեսական լուրջ մրցակցային համակարգ, որը կարողանա լուրջ մրցակից դառնալ հարևան երկրների հետ, այդ ամենը պետք է խելոք մարդկանց աշխատանքի արդյունքում հասնել, և ամեն ինչ անել, որ մենք, որտեղ եթե մենք դա չանենք, մենք
կունենանք արցախների ճակատագիրը։ Ես ուղղակի ասում եմ հստակ, հիմա արդեն եթե նախկինում չգիտեմ տարբեր բան, հիմա ասենք հստակ եմ ասում, մենք ունենք երկու ճանապարհ, կամ Հայաստանը կզարգացնենք, ուժեղացնենք, հիմք կդարձնենք, որպեսզի մենք կարողանանք լուծել նաև արցախի խնդիրը, կամ Հայաստանը չի լինելու։ Ես ուղղակի անկեղծ եմ ասում, սա է, ցավոք սրտի եմ ասում։